Նախ հիշեցնենք, որ նախորդ դատական նիստերի ընթացքում դատարանում ցուցադրվեցին Ռազմիկ Սարգսյանի բանավոր ցուցմունքների տեսագրությունները, որտեղ ամբաստանյալը քննիչի հարցերին վախվորած պատասխաններ տալով խոստովանում է, թե ինչպես է Զորամասի 2 զինվորների սպանությունն իրականացրել։ Ռազմիկն այդ ամենը սակայն հետագայում հերքել է եւ նշել, որ նման ցուցմունքներ տվել է քննիչի սպառնալիքների ու ճնշման տակ։ Այսօր նրան այդ ցուցմունքի հետ կապված հարցեր էին տալիս պետմեղադրողները։ Ինչու՞ բացատրեց այդ հանգամանքը, որ քո ձեռքով գրված շահադատված ցուցմունքներից դու այսօր դատական նիստի ժամանակ այդ հրաժարվես, երբ ոչ միայն այսօր, այլ նաև առաջ արտանձնատանում վերագրել։ Այս օրենքը չէի հասկացել, ոչ գիտեցել եմ իմ իրավունքս, ոչ ճանաչել եմ օրենսգիրքը թե քրեական, թե հետո նոր փաստաբանը բացատրել է ինչը, որից հետո նոր սկսել եմ, որ սիքսպես չի։ Հարցին թե ինչով կբացատրես այն հանգամանքը, որ ցուցմունքները գրել ես քո ձեռքով ու որպես հաստատում դրա ներքևում ստորագրել, Ռազմիկ Սարգսյանը բացատրեց, որ իր նկատմամբ ճնշումներն այնքան ուժեղ էին, որ այդ ամենը չգրել ուղղակի հնարավոր չէր, իհարկե ոչ կամավոր։ Կամավոր չէ, ստիպողավոր։ Տեքստը ամենիշն է պատրաստ ունեցել։ Ես տեքստը արտագրել ես, դե իրավ ոստելադրել են Ըստ պետմեղադրողի իր ցուցմունքում Ռազմիկն օգտագործել է այնպիսի բառեր, որոնք բարբառային են եւ հաստատ ոչ գյումրեցի քննիչը դրանք չէր օգտագործի կամ թելադրի։ Ռազմիկի մեկնաբանությամբ քննիչը միտումնավոր է ձևացրել, թե այդ բառերի իմաստը չի հասկանում։ Ամիլակ եւ էպեջան։ Հիմա դու ասես, որ քեզ թելադրելա քննիչը, դու էլ գրել ես։ Քննիչը այս բառերի իմաստ չհասկանալով անդերս ո՞վ կարող է քեզ թելադրել, որ դու այս բառերը օգտագործել։ Ինքը նույն հարցերը նույն այդ բառերով ինքն ձեր հարց տալ ինչ կնշանակի այդ բառերը, որ մի տամ ինքը չի հասկանում, բայց ինքը լավ է ամեն ինչն է հասկացել։ Ի վերջո, ով է սպանել զինվորներին, տարիներ շարունակ պատասխան չգտած այս հարցը դարձյալ տալիս է պետական մեղադրողը։ Եթե ոչ այսօրվա ամբաստանյալները, ապա ըստ վերջիններիս ով կարող էր լինել դա։ Հիմա քո կարծիքով նրանց սպանել են, նրանք ընկել են ջուրը խեղդվել են, ով սպանել, ո՞նց է դու մտածում, ասենք դու Զորամասու ծառայության ժամանակ այդպես շորի ֆորմացիա սխալվել ես կամ չեմ տեսել, ոչ չանցել եմ։ Դատաքննությունն այսքանով չավարտվեց, դատարանը հարկամարեց այսօրվա նիստին դարձյալ հրապարակել ամբաստանյալների ցուցմունքներից տեսագրություններ։ Մարինե Տերբինյան, Գրիգոր Շաղոյան, Գալանյուս։